Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ 2007 թվականի սեպտեմբերի 13-ին միավորված ասկերու կազմակերպությունը ընդունեց Փնիկ ժողովուրդներու հերճաղաքիրը։ Գեսարիո ջահջուտներուն մեջ ցուգերու անգումը մտահոգիչ է։ Հայաստանի Հանրապետությունը և Եգիպտոսը կարևորած են տարածաշրջանի արտաքին միջամտություններու չեզոքացման անհրաժեշտությունը։ ԵԱՀԿ-ՄԽ միջնորդները հանդիպման հրավիրած են Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործոստ նախարարներուն։ Բոլոր հայկազուն արևորդիներուն շնորհավորել է Սանտարա Մեդանկ Դոնա։ Դիկրան Մանսուրյանը համավարակի ընթացքին քրած է երկու նոր ստեղծագործություն։ 2007 թվականի սեպտեմբերի 13-ին միավորված ասկերու կազմակերպությունը ընդունեց Փնիկ ժողովուրդներու հրճակակիրը։ Սույն հրճակակիրը դարձավ Փնիկ ժողովուրդներու ինքնաճանաչողության, սեպական հայրենիքի մեջ ազատ և անկախ ապրելու, անոնց դեմ կործած և կործվող հանցագործությունները կանխելու իրավական կորձիկ։ ՄԱԳ-ի հրճակակիրը գսադարե Փնիկ ժողովուրդներու ինքնորոշման իրավունքը։ Փաստաթուղթը հիմնավորված է այն փաստը, որ երկրի կողմը սույն հրճակակիրի ընդունումը կենթադրվի ազգային օրենսդրության մեջ նորամդիվներու գիրառում, որոնք հնարավորություն կուտան աջակցել պետության ներսը փոքրամասնություններու իրավունքներուն, ինչպես նաև ոչ ինքնակառավար ողջ տարածքի բնակչության իրավունքի իրացմանը։ Օրինակ, անոնց քաղաքական կարգավիճակի ազատ որոշման, ինտեգրման և խտրականության բացակայության պայմաններով ապահովել տնտեսական, սոցիալական և մշակութային զարգացում Փնիկ ժողովուրդներու կրոնական, լեզվական և գրթական իրավունքներու իրականացում։ ՄԱԳ-ի Փնիկ ժողովուրդներու ամենամյա համաժողովները մեկի ժամանակ ջանցվեց Արեմտյան Հայաստանի հայության ինքնորոշման իրավունքը։ Արեմտյան Հայաստանը մշտական ակտիվ թերակադարում ունի այս կարույցի աշխատանքներուն, հետևելով հրճակակիրի թրույթներուն։ Նախաձեռնող եղած է Փնիկ ժողովուրդներու միջազգային դատարանի ստեղծմանը։ Միջազգային տարբեր հարտակներուն Արեմտյան Հայաստանի ղարավարական բոլոր օղակները, ԱՀ նախաքահ, ազգային ժողովի պատգամավորներ և ղարավարության անդամները, որպես Արեմտյան Հայաստանի Փնիկ ժողովրդի հայության օրինական ներկայացուցիչ, սադար կանգնած Փնիկ ժողովուրդներու արդար պայքարին։ Գշնորհավորենք բոլորիս այս պատմական օրվա առիթով և հաջողություն կմաղթենք Փնիկ ժողովուրդներուն իրենց արդար և ազնիվ պայքարին։ Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդարանի պատգամավորներու պաշտոնական հրճակիրը Արեմտյան Հայաստանի հայերու իրավունքներու վերաբերյալ։ Սովետական Ռուսաստանի ժողովրդական կոմիսարների խորհրդի Թուրք-Հայաստանի մասին դեկրետը, Արեմտյան Հայաստանի հայերու ինքնորոշման իրավունքի հրճակիրը, Արեմտյան Հայաստանի հայերու իրավունքներու վերաբերյալ հրճակիրը Փնիկ ժողովուրդներու իրավունքներու մասին։ Արեմտյան Հայաստանի Գեսարյանը անկին մեջ գտնվող և բազմաթիվ թռչուններու հանքրվան համարվող Սուլթանական ջահջուտներ կոչվող վայրին մեջ մեծ կանագի ցուգերու անգումը վախծուած է շրջանի բնակիչներուն։ Սատկած ցուգերու ջուրի մագերեսին տեսնելով քաղաքացիները նկարահանած են և իրազեկած են իշխանություններուն։ Պատկան մարմինները սկսած են ուսումնասիրությունները բարձելու Սուլթանական ջահջուտներու մեջ ցուգերու մահվան պատճառները։ Նախագահ Աբդուլֆատահ ալ-Սիսին սեպտեմբերի 14-ին ընդունել է Հայաստանի արտաքին գործերու նախարար Զոհրաբ Մնացականյանին, Եգիպտոսի Արաբական Հանրապետության արտաքին գործերու նախարար Բարոն Սամեհ Շուկրի և Կահիրեի մեջ Հայաստանի թեսպանի ներկայությամբ։ Այս մասին Արմենպրեսը տեղեկացավ Եգիպտոսի նախագահի պաշտոնական Գայքեչեն։ Եգիպտոսի նախագահի մամուլի խոսնակը հայտներ է, որ նախագահ Աբդուլֆատահ ալ-Սիսին ողջունել է Հայաստանի արտգործնախարարի այցը Կահիրե, խնդրելով անոր իր հարկանքներն ու ողջունելը փոխանցել Հայաստանի նախագահին։ Նախագահ ալ-Սիսին ընդգծել է Եգիպտոսի և Հայաստանի միջև առանձնահատուկ պատմական հարաբերությունները և վերահաստատել Եգիպտոսի ցկտումը ամրապնդելու երկու երկիրներու միջև համատեղ համագործակցությունը երկու բարեկամ ժողովուրդներու ընդհանուր շահերուն հասնելու համար։ Իր հերթին Բարո Մնացականյանը Հայաստանի Հանրապետության նախագահի ողջունները փոխանցեց նախագահ ալ-Սիսիին, ընդգծելով, որ երկիրը կհպարտանա երկու երկրներու միջև սերտ և կարուցողական համակորձակցությամբ, առավել ևս, որ Եգիպտոսի հոց հայ համայնքը մեծ հարկան կվայել է։ Հայաստանի արտգործնախարարը նաև բարձր կնահատեց Եգիպտոսի հայտնի դիրքորոշումը, անոր դարաձաշրջանային և միջազգային ազդեցության լծակները և դարաձաշրջանին առանցքային թերակադարությունը։ Մամուլի խոսնակը հավելել է, որ հանդիպման ընթացքին անոն կարծիքներ փոխանակերեն շարք մը դարաձաշրջանային հարցերու շուրջ, այդ թիվին Լիբիո, Սուրիո, Լիբանանի մեջ տեղի ունեցող իրադարձություններու և Պաղեստինյան հարցի շուրջ, երկուստե կարևորեր են դարաձաշրջանին արդակին միջամտություններու չեզոքացման կարևորությունը։ Համանախագահները նպատակունին վերսկսիլ առանց նախապայմաններու լուրջ առարգայական փանակցությունները։ ԵԱՀԿ Մինսկի խումբի համանախագահները ինտենսիվ խորհրդակցություններ անցկացված են երեք Փարիզի մեջ։ ԵԱՀԿ հաղորդակցության համաձայն համանախագահները քննարկել են իրավիճակը դարաձաշրջանի մեջ, հատկապես ուշադրության կենտրոնը պահելով նոր զարգացումները հուլիսի կեսերուն Հայաստանի և Ադրբեջանի սահմանին տեղի ունեցած էսկալացիայի ետք։ Միջնորդները մանրագրգիտ քննարկել են և քննադատել են կողմերու մասնավոր և հրաբարական ուղերձները, նշված է հաղորդակցության մեջ։
Միջնորդները առանցին հերախոսազրույցներ ունեցած են Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարներ Զորաբ Մնացականյանի և Ջեյհուն Բայրամովի հետ ու հրավիրած են առաջիկա շաբաթներուն անհատապես հանդիպելու իրենց հետ թիրքորոշումներու հետագա հստակեցման համար։ Բոլոր հայգազուն արևորդիներուն շնորհավորել է Սանթարամեդանկ դոնը Մայր երկրի արարման ու կանանց մեծարման հայկական դոնը։ Այսօր Սահմի ամսվա Սիմ օրը հայկյան սրբազան դոմարի համացայն դոն Սանթարամեդանկ է։ Հայկյան սրբազան դոմարի իր 8 գլխավոր դոներու կողքին ունի նաև թիվով 9 առաջական դոներ, որոնք Փակար դոներ կոչվին։ Փակար դոներու շարքեն է Սանթարամեդի դոնը, որը երկրի արարման խորհրդանշող դոնն է։ Դոնը կգադարվի մեծ հրավառությամբ, որը շուրջ բարգը բռնեն կանայք և աղջիկները, որոնք կխորհրդանշեն երկրի արարման հովանավոր Սանթարամեդ Թիծուհուն։ Դոն Սանթարամեդանկը նույնպես կանանց մեծարման դոներն է, որտեղ ամենուր կմեծարվի գինը, մեր կյանքի աղբյուրն ու արմատը։ Քրիստոնեության ներխուժում են ետք և ոչնչացվեցավ ամենասկային երևույթ և փոխարինվեցավ այլ սովորություններով, գինը գործընծուց իր հայկական ասկային վեհտիրքը և դարձավ սոսկ իր ամուսնուն, հնազանդվողն ու սպասարգողը։ Բայց տարեր անց թիմանալով ահարգու հալածանքներու հայկյան սրբազան ուսմունքին հավատարիմ մնացած արևորդիները, հայերը, հավատարիմ մնալով իրենց սրբազան նախնիներու վեհի իմաստությանն ու ուսմունքին, բաբանաձեն ու գշարունակեն հանրությանը ներկայացնել ասկային դոներն ու արմատական արժեքները, որով հայը կկարողանա հպարտորեն իրեն հայ անվանել։ Այս սրբազան դոնի կապակցությամբ սրտանց կշնորհավորենք մեր բոլոր կանանց ու աղջիկներուն, մաղթելով արևշադություն, երջանկություն և սեր, թող ձեր կանացի սերն ու օրհնանքը ողողի ամբողջ Հայոց աշխարը, Կուրմ Հարութ Արաքելյան։ Սիրված կոմպոզիտոր Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Իկրան Մանսուրյանը համավարակի դարացման շրջանին երկու ստեղծագործություն կրած է, որոնք հույս ունի շուտով ներկայացնել երաժշտասերներուն։ Արմենպրեսի հաղորդմամբ այս մասին մաեստրոն հայտնեց սեպտեմբերի 14-ին կազմակերպված մամուլի ասուլիսին. «Մարդեն յետք երկու քորց կրած եմ. Երիտասարդմը Ալդահարուհի, որը գտնագի Գերմանիո մեջ ինձ խնդրած էր փոքրաձավալ ստեղծագործություն մը կրել, որը անմիջականորեն կապ կունենա այն իրականության հետ, որում մեջ կապրինք բոլորս»։ Երբ ստեղծագործող մարդիկ առանձնացած են փակված, համերգային կյանք են դուրս։ Ալդահարուհին ոչ միայն ինձ, այլև շարք մայր կոմպոզիտորներու հետ կհամագործակցի։ Մեր ստեղծագործությունները պիտի ցայնագրեք գերմանական ընկերություններեն մեկի հետ», պատմեց Մանսուրյանը։ Անշեշտեց, որ սիրով համացայնած է մասնակցիլ այդ նախագիծին, կրելով ցայն լրության ստեղծագործությունը։ Հեղինակը գրած է նաև 4 հայրեն շարք։ Այս շարքը նվիրված է Սեր և Լուսին հարաբերությանը։ Այն արդեն ավարտված է։ Հուսամ, շուտով արիտ կլը համերկային կյանքով ապրիլ և հնչեցնել նոր ստեղծագործությունները, եզրափակեց Տիգրան Մանսուրյանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Նուբար անսամբլ «Հաց կթխեմ» քարի ստեղծագործությունը։Ես արվագյան բողջական դարպերակը ներկայցված արեմըդյան Հայաստանի բետական հերուստադեսության բաշտոնական գայք է չեն։ Մնացեք խաղաղությամբ։